Առաջինի եթերը շարունակում ենք տեսակապով, մեր հյուրն է, որը միացել է մեզ Ֆրանսիայից, Փարիզից, Մերձավոր Արևելքում, Ուկրաինայում եւ Միջին Ասիայում ծրագրերի զարգացման պատասխանատու Ալբերտ Գրիգորյանը։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Բարև ձեզ։ Պարոն Գրիգորյան, մենք շատ լավ առիթ ունենք մեր այսօրվա զրույցի համար, ես նաև ծանոթացել եմ ձեր գրած հոդվածի համար եւ արտգործնախարար Արարատ Միրզոյանը այսօր հերթական հետաքրքիր առիթ տվեց մեզ։ Երևան Dialogue-ի ժամանակ իր ելույթի ժամանակ նա նշել է, որ հայկական Սփյուռքի բազմաթիվ ներկայացուցիչներ ցանկանում են պատմական Հայաստանի սահմաններով պետության մասին, երազում են այդպիսի պետության մասին, բայց պետք է հասկանալ, այժմ մենք ապրում ենք իրական Հայաստանում, որը մեղմ ասած տարբերվում է այդ պատմական Հայաստանից եւ այստեղ նաեւ տարբերվում են այստեղի հայերի միգուցե նաեւ մի մասի, որոնք ապրում են իրական Հայաստանում եւ հայկական Սփյուռքի մոտեցումները։ Խնդրեմ ձեզ ներկայացնեք ձեր մոտեցումը Սփյուռքում ապրող հայի մոտեցումը, որ մոտեցումն է այսօր ճիշտ, որ մոտեցումն է ռեալ եւ որ մոտեցումն է իրոք հնարավոր իրականացնել եւ դարձնել ռազմավարություն Հայաստանի Հանրապետության զարգացման ռազմավարություն, ինչում կարծում եմ պետք է որ շահագրգռված լինել ցանկացած հայը եւ կարեւոր չէ որտեղ այդ հայը ապրում Փարիզում, Գլենդեյլում, Մոսկվայում թե Երևանում։ Խնդրեմ։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Ուրեմն ձեր հարցը շատ խորությամբ պատասխանելու անհրաժեշտություն ունի։ Նախ ես համաձայն եմ արտաքին գործերի նախարարի հայտարարության հետ, որ նախ Սփյուռքը ինքը տարբեր մոտեցումներ ունի, չի կարելի համարել, որ ինչ որ մեկը կամ ինչ որ մի խումբ մարդիկ կարող են ներկայացնել ամբողջ Սփյուռքը եւ ներկայացնել Սփյուռքի մոտեցումները։ Ես ինքս համարվում եմ նոր ալիքի, այսպես ասած, Սփյուռք, իմ անձնական պատմությամբ 97 թվականից եկել եմ Ֆրանսիա սովորելու, որևէ ինչ որ հարազատներ այստեղ չկար եւ սովորելուց հետո շարունակել եմ իմ կարիերան այստեղ ու արդեն շուտով 30 տարի կլինի, որ ապրում եմ եւ աշխատում եմ Ֆրանսիայում եւ Ֆրանսիայի համար մի որոշ ժամանակ էլ նույնիսկ ուղարկել են գործոման հենց Ֆրանսիայի կողմից, մեր ձեռնարկության կողմից Ռուսաստան, այսինքն 10.5 տարի այնտեղ ապրել եմ, այսինքն իմ փորձի բերումով ես ինքս շփվել եմ եւ այստեղի հայության հետ եւ շփվել եմ Մոսկվայի հայության հետ եւ ինքս էլ լինելով Սփյուռքահայի զավակ, Սփյուռքահայերի 46 թվականին Հայաստան ներգաղթած Պարսկաստանից Սփյուռքահայերի զավակ, կարող եմ ձեզ ասել, որ հենց կներեք, հենց դրա համար իմ հարցի հասցեատերը հենց դուք եք։ Շատ շնորհակալ եմ։ Ուրեմն Սփյուռքը ինքը միատար զանգված չէ, Սփյուռքը այստեղ ներկայացված է տարբեր ճակատագրեր ունեցող մարդկանցով, տարբեր տրայեկտորիա, այսպես այդ բառը մի քիչ ռուսերեն է հնչում, ունեցող մարդկանցով, որոնք հետագից, այո, շնորհակալություն։ Հետագից ունեցող մարդկանցով, որոնք հավաքվել են այստեղ, ամեն մեկը ունենալով իր անձնական պատմությունը եւ ամեն մեկը ներկայացնելով Հայաստանը յուրովի, պատկերացնելով Հայաստանը յուրովի եւ հայության մասին խոսելով յուրովի։ Օրինակ նրանք ովքեր գալիս են ինձ նման Հայաստանից եւ հաստատվել են այստեղ ինչ-ինչ բերումով եւ այլն, նրանց համար Հայաստանը շոշափելի առարկայական, նրանց համար Հայաստանը կոնկրետ գոյություն ունեցող իրականություն է եւ Հայաստանի մասին խոսելիս մենք գիտենք թե կոնկրետ ինչի մասին ենք խոսում։ Մենք խոսում ենք սահմանների մասին, որոնց տեղյակ ենք, խոսում ենք պետության մասին, որը որ գոյություն ունեցել է, հանրապետություն թեկուզ սովետական միության տարածքում, բայց այժմ արդեն անկախացած Հայաստան, մեր համար Հայաստանը կոնկրետ եւ գործնական շոշափելի սահմաններ ունեցող տարածք է։ Նրանք ովքեր եկել են այստեղ Լիբանանից, եկել են մյուս գաղութներից, հավաքվել են Ֆրանսիայում, ներկայացնում են մեր ցեղասպանությունից փրկված մեր հայերի ժառանգներն են, որոնք իրենց ընտանիքում լսել են, ընտանիքում տեսել են, թե ինչ են կրել, ինչերի միջով են անցել իրենց
ծնողները կամ ծնողների ծնողները նրանց մոտեցումները մի փոքր տարբերվում են եւ պետք է դրա մասին բարձրաձայն ասենք դրանք Հայաստան ասելով ավելի շուտ պատկերացնում են արևմտյան Հայաստանը որը որ ես առիթ ունեցել եմ հոդվածներիցս մեկում դրա մասին խոսել որը որ իրավաբանորեն գոյություն չի ունեցել այսինքն կա մի տարածք, որի մասին մենք խոսում ենք, որի համար մենք շատ գրականություն ենք վերջապես ստեղծել եւ որը պատմում է մեր պատմությունը ամբողջ ազգովի, բայց կոնկրետ սահմաններ ունեցող վերջին 700 տարվա ընթացքում սահմաններ չի ունեցել, եղել է Օսմանյան կայսրության մի մասը։ Հիմա այստեղ հարց է ծագում մեր նոր սերունդը, մեր այսօրվա սերունդը, մենք ենք հիմա միասին երկուս էլ երևի նույն սերնդի ներկայացուցիչներ ենք, մեզ մեր համար ինչպես պետք է մենք մոտենանք այդ հարցին, ինչպես պետք է տեսնենք մեր Հայաստանը, այս արդյոք պետք է վերացական պատկերացում կազմենք, որ Հայաստան, ծովից ծով Հայաստան գոյություն ունեցել է ժամանակին եւ դա մերն է, մենք դրանից հրաժարվել չենք կարող եւ այլն Թե պետք է կենտրոնանանք նրա վրա ինչ մենք ունենք, փորձենք մեր եղածը դեռ ամբողջությամբ լեգիտիմ մեր ձեռքներում գտնվող այսօր միջազգայինորեն ճանաչված բոլոր պետությունների կողմից ճանաչված սահմանների շրջանակներում ստեղծել մեր դրախտավայրը եւ շարունակել ապրել եւ սերունդներ դաստիարակել եւ նպատակներ դնել հեռահար, նույնիսկ երբեմն դրանց մասին չբարձրաձայնելով Ես կարծում եմ իմ անձնական կարծիքն է, որ մենք նախ եւ առաջ պետք է կենտրոնանանք մեր այսօրվա Հայաստանի, մեր այսօրվա իրականության մեջ։ Եվ չեմ ուզում որևէ քաղաքական աստար տրվի իմ խոսքին, ասեմ, որ իրատեսական է բառն օգտագործում, թե ավելի շատ երկնային, մեր հին սահմանից այն կողմ գտնվող Ինչպիսի պիտակ կպցնենք, միևնույն է հակառակներ են ասելու, կողմել են լինելու, դեմել են լինելու Եկեք կենտրոնանանք մեր այսօրվա սահմանների վրա։ Իմ մոտեցումը անձամբ դա է։ Եվ դա իրատեսական մոտեցում է, դա այսօր ընդունելի տարբերակ է եւ ընդունելի տարբերակ է ոչ թե հատկապես մեր համար, այլ ընդունելի տարբերակ է միջազգային հանրության համար։ Սա է մոտեցումը։ Ես այս սկզբունքներից եմ առաջնորդվում։ Ես կխնդրեմ ձեզ, պարոն Գրիգորյան, նաև հիմնավորեք այս մոտեցումը, ես որքանով ես հասկանում եմ, դուք նաև տնտեսագետ եք, այս ոլորտում էլ ունեք զգալի գիտելիքներ, եւ օրինակ սա ինչ հնարավորություններ է տալիս մեզ, տնտեսական հնարավորություններ։ Հայաստանը ինչպես պետք է կառուցի իր զարգացումը, իր ռազմավարությունները, քաղաքական, տնտեսական, որպեսզի ստանա այդ լիցքը անհրաժեշտ լիցքը ցածկի համար, որպեսզի մեր երկիրը սկսի վերջապես տնտեսական զարգացում ունենալ, ռեալ տնտեսական զարգացում, ոչ թե տնտեսական զարգացում, որի հիմքում զուգահեռ ներմուծումն է, ոչ թե տնտեսական զարգացում, որի հիմքում ինչ-որ առևտուրն է ժամանակավոր այս կամ այն երկրի հետ, օրինակ Էմիրատների հետ, այլ ռեալ տնտեսական զարգացում, որի հիմքում կլինեն նաև ինչու ոչ արտասահմանյան ուղիղ ներդրումները, նոր արտադրությունները մեր երկրում, մեր սահմանները բաց, խնդրեմ ձեր տեսակետը։ Տեսեք, ես եթե թույլ կտակ անկեղծ զրուցենք եւ մի փոքր այսպես զուգահեռ անցկացնենք միջպետական այսպես միջազգային հարաբերություններից իջնենք մի ուրիշ հարթության վրա, որպեսզի իմ ասելիքը մի քիչ ավելի պատկերավոր լինի կամ պատկերավոր լինի այսպես։ Ինչ է նշանակում անկախությունի վերջում։ Ասենք օրինակի համար մեծ ընտանիքի ինչ-որ մի անդամ որոշել է գնալ առանձին ապրել, առանձին բնակարան ունենալ, որոշել է գնալ ինքնուրույն կյանքով, իր ընտանիքով կամ միայնակ առանձնանալ եւ շարունակել ապրել։ Արդյոք անկախությունը միայն նրանում է, որ նա ունի իր առանձին բնակարանը։ Ես կարծում եմ, որ առանձին բնակարան ունենալը դեռ անկախության նշան չի, որտեղ անկախությունը ենթադրում է նաև ինչ-որ չափ կախվածություն, ինչ-որ մի բանից կամ ինչ-որ մի մեկից կամ ինչ-որ մարդկանցից։ Դա կարող է լինել ընտանիքի
անդամ ծնողները, կարող են լինել կնոջ կողմից ծնողները, կարող է լինել ինչ-որ բանկից ֆինանսական կախվածությունը, կարող է լինել հարևանների հետ հարաբերությունները, կարող է լինել ժառանգություն ստացած ինչ-որ բեր, որ ստացել ենք մենք նախքան անկախանալը, որը պետք է կարողանանք նաև ճիշտ կարգավորենք եւ այլն եւ այլն։ Արդյոք մարդը առանձնանալով, դառնալով ինչ-որ մի անկյունում առանձին ապրող դարել է անկախ, դա անկախ չի։ Ինձ համար շատ պարամետրներ կան, որոնք որ բնորոշում են անկախությունը։ Հիմա վերադառնանք ուրիշ հարթության վրա։ Հայաստանը դարել է անկախ սովետական միության փլուզումից հետո։ Արդյոք անկախությունը ենթադրում է, որ մենք պետք է միայն կախված լինենք մի ուղղությունից։ Արդյոք դա ենթադրում է, որ մենք միայն պետք է ունենանք դժվար հարաբերություններ մեր հարևանների հետ։ Արդյոք դա ենթադրում է, որ ֆինանսների խնդիր պետք է միշտ ունենանք, միշտ պետք է ինչ-որ դժվարությունների մեջ լինենք ու անընդհատ ինչ-որ մեզ ծնողները կամ ինչ-որ մեկը կողքից մեկ պետք է օգնի։ Դուք հասկացեք, ես չեմ ուզում շատ պարզեցնեմ զրույցը, բայց ուզում եմ ասեմ, որ դա բազմաշերտ, բազմաբովանդակ հասկացություն է անկախությունը եւ չի կարելի միանշանակ մոտեցում տալ։ Հայաստանի համար անկախությունը սկսվում է այն պահից, երբ որ Հայաստանը կարողանում է արդեն ինքնուրույն, ինքնիշխան որոշումներ կայացնել, որը ենթադրում է լավ հարաբերություններ հարևանների հետ, որը ենթադրում է լավ հարաբերություններ, ասենք, Ռուսաստանի հետ, ինչու ոչ Արևմուտքի հետ, ինչու ոչ մեր հարավի հարևանների հետ։ Դա ենթադրում է բարիդրացիական հարաբերություններ, դա ենթադրում է սահմանների ճանաչում, դա ենթադրում է բաց սահմաններ, դա ենթադրում է մեր տեղը արժեքավորել, մեր եղածը գնահատել, մեր աշխարհագրական դիրքը ճիշտ հասկանալ եւ փորձել լավագույնս օգտագործել մեր ձեռքի տակ եղածը իշա Հայաստանի, իշա Հայաստանում ապրող ժողովրդի, իշա մեր ժողովրդի ընդհանրապես աշխարհով մեկ սփռված։ Հիմա այս պահին մենք ականատես եղանք, օրինակ, եվրոպական քաղաքական համայնքի, հետո Եվրամիություն Հայաստան, հետո Մակրոնի պետական այցը, դա հրաշալի մի այսպես իրադարձությունների փունջ էր, որը որ Հայաստանը իր այսպես աշխարհագրական դիրքով եւ պատմությամբ ճանաչելի դարձրեց եւս մեկ անգամ արդեն ուրիշ երանգներով ամբողջ աշխարհին։ Ոմանց կարծիքով սա նշանակում է մերժել Ռուսաստանը, գնալ դեպի արևմուտք։ Ես դրա հետ համաձայն չեմ։ Որևէ մեկին մերժել չի կարելի, բայց չգնահատել, չհասկանալ, որ այսօր կա նման հնարավորություն, որ ավելի շատ մոտենանք ու մերձենանք արևմտյան երկրներին, արևմտյան արժեքներին եւ արևմտյան ստանդարտներին, հատկապես երբ որ նրանց կողմից հետաքրքրություն է դրսևորում նաեւ Հայաստանի նկատմամբ, հատկապես այսօրվա խաղաղության այսպես հերանեկարը տեսնելով, ինչ չօգտագործել դա իշա Հայաստանի։ Եթե դա սխալ է, ապա ինչու են մեր հարևանները դրանից օգտվում։ Ինչու են բոլորը փորձում ու շահագրգռված, որ իրենց տարածքով գազատարներ կամ երկաթգծեր կամ ճանապարհներ անցնեն։ Ինչու են բոլորը շահագրգռված լավ հարաբերություններ ունենալ զարգացած երկրների հետ։ Եվ ինչու կներեք, եւ ինչու այդքան տարիներ մենք չենք եղել դրանում շահագրգռված։ Շատ լավ հարց եք տալի, եւ ինչու մենք տարիներ շարունակ չենք ունեցել համարձակություն, որպեսզի ինքներս մեզ ստիպենք ու պարտադրենք, որ մեր մոտեցումը մեր իսկ նկատմամբ, մեր Հայաստանի նկատմամբ մի քիչ փոխենք։ Որովհետև հասկանում եք, շատերը օրինակ այստեղ բացներ են գրում կողմ կամ դեմ եւ այլն, ոմանց մոտ նույնիսկ այսպես շեշտակի ընդգծված այսպես ուղղություն կա, որ առանց Ռուսաստանի ոչինչ հնարավոր չէ անել, որ անպայման Ռուսաստանը մեր Հայաստանի գործերին կխառնվի, անպայման մեզ կխանգարի։ Հասկանում եք, ես երկար տարիներ Ռուսաստանում աշխատել եմ եւ աշխատել եմ պրակտիկ գործնական ոլորտում եւ նրանց հետ շատ լավ հարաբերություններ եմ կարողացել ստեղծել։ Ես որևէ խնդիր չեմ տեսնում նրանց հետ աշխատելու համար։ Եվ ես համոզված եմ, որ Հայաստանից էլ հնարավոր է շարունակել գերազանց աշխատել նրանց հետ, բայց փորձել դառնալ
Ռուսաստանի դատապաշտպանը կամ Ռուսաստանի պաշտպանը Հայաստանում ապրելով կամ Սփյուռքում ապրելով առաջին հերթին մտածել թե ռուսը ինչ կմտածի կամ Ռուսաստանը ինչ կմտածի եւ ես չեմ ուզում սա քաղաքականացնել ես ուզում եմ ընդհանրապես հասկանան բոլորը որ բոլորովին չեզոք դիրք միշտ ունեցել եմ չեզոք դիրքել շարունակում եմ ունենալ բայց ասելիքը հետեւյալն է որ չի կարելի մտնել նրանց մեջ եւ փորձել նրանց տեղը մտածել մեր մասին Նախ եկեք փորձենք մենք ինքներս մեր մասին մտածել, փորձենք ինքներս մեր շահը պաշտպանել եւ մեր շահը պաշտպանելը հենց ենթադրում է ուրիշների հետ ունենալ նաեւ նորմալ հարաբերություններ։ Եթե մենք այսօր Ֆրանսիայի հետ գերազանց հարաբերություններ ենք փորձում ստեղծել, դա նաեւ իշահ Հայաստանի է, հասկանում եք, դա իշահ Հայաստանի է։ Եթե Եվրոպան այսօր Հայաստան է եկել, Հայաստանում է կազմակերպում իր մեծ գագաթնաժողովը, Միգուցե հարցին այսպես մոտենանք, որ Եվրոպան փորձում է տեսնել լայն Եվրոպա, որի մեջ Հայաստանը տեղ ունի, որի պատմամշակութային արժեքների մեջ Հայաստանը տեղ ունի, Հայաստանը նոր բրենդ է բերում, քրիստոնեության, ծագման, պատմության մեջ Հայաստանը ունեցել է իր ուրույն տեղը, ուրույն խոսքը, պատմությունը, Հայաստանի ներկայությունը այդ մեծ ընտանիքում որակական նոր հատկանիշներ են մտնում Եվրոպայի մեջ։ Եվ այստեղ հասկանում եք հարցը նույնիսկ նա չէ վաղը մեզ կընդունեն Եվրամիության անդամ որպես թե ոչ։ Ես համոզված եմ, որ այդ process-ը շատ երկար է տևելու եւ միգուցե նույնիսկ իմ կյանքի օրոք ասենք Հայաստանը Եվրոպայի մաս դարձած, բայց դա էական չի։ Ինձ համար ես ապրելով, աշխատելով այստեղ, ես ինքս իմ անձնական փորձով եմ համոզվել, որ շատ մեծ տարբերություն կա եվրոպական ստանդարտների եւ նախկին սովետական միության ստանդարտների միջեւ։ Եվրասիական ստանդարտների։ Եվրասիական ստանդարտների միջեւ։ Ես կոնկրետ եթե թույլ կտակ մի օրինակ բերեմ, իմ աշխատանքի բերումով ղեկավարում էի մեծ թիմ եւ Ուկրաինայում եւ Ռուսաստանում եւ այն փոփոխությունները, որ ես արել եմ, ես դա արել եմ ոչ թե ինչ-որ մի բան ցույց տալու, այլ պարզապես զգացել եմ, որ շատ մեծ տարբերություն կա աշխատանքային հարաբերությունների ձեռնարկությունում աշխատելու պայմանների միջև եւ ես փորձել եմ իմ եվրոպական փորձը տեղադրել Ռուսաստանում։ Մեր ձեռնարկությունում, որ աշխատում էր Ռուսաստանում։ Եվ դա ակնհայտ էր, եւ այդ մարդիկ ում հետ որ աշխատում ենք տարբեր ազգությունների դեր, իրենք էլ էին ողջևորված այս փոփոխություններով, որովհետեւ իրենք էլ էին տեսնում, որ տարբերություն կա մարդկային հարաբերությունների, աշխատանքային հարաբերությունների, պայմանագրային հարաբերությունների, եւ այդ ամենը բերում է էֆեկտիվության բարձրացման։ Այս շատ ապրեք, հենց ամեն ինչը հենց նպատակը դա է, որպեսզի մեր հայաստանյան հասարակության մեջ դա ընդունվի եւ ընկալվի, որ երբ որ խոսքը գնում է եվրոպական ստանդարտների մասին, երբ որ խոսքը գնում է մոտենալ եվրոպական արժեքներին, դա չի ենթադրում, որ անպայման մենք դեմ ենք ինչ որ մեկին, դա ենթադրում է, որ մենք ուզում ենք մեր աշխատանքային, մեր ներհասարակական հարաբերությունների մեջ նոր որակ մտցնել, նոր մակարդակ մտցնել, ավելի արդյունավետ դառնալ, ավելի պրագմատիկ դառնալ, ավելի հասուն լինել։ Դա ենթադրում է թափանցիկություն, դա ենթադրում է խոսքի ազատություն, դա ենթադրում է մեկը մյուսի նկատմամբ հարգանք, դա ենթադրում է իրավական դաշտի լիակատար ներկայություն, երբ որ անհրաժեշտ է։ Դա ենթադրում է, որ եթե ես խնդիր ունեմ, ես համոզված եմ, որ դատարանները ինձ կլսեն, ճիշտ եմ, սխալ եմ, իրենք կորոշեն, թափանցիկությունը թույլ է տալիս, որպեսզի ես կարողանամ մինչև վերջ պայքարեմ։ Դա ենթադրում է, որ ինչ որ մեկը ինձ վերևից չի պարտադրում լուծումները։ Դա ենթադրում է, որ աշխատանքի մեջ ես ունեմ նաև ինձ պաշտպանող ինչ որ մի օղակ, որ եթե տնօրենը կամ ինչ որ փոխը մի խոսքով շատ կարող է Ես հասկացա ձեր միտքը։ Պարոն Գրիգորյան, մենք ունենք եւս մեկ հարց, շատ կարեւոր հարց, որը այս մեր թեմայի զրույցի ացանցիալ հարցերից մեկն է։ Օրեր առաջ հերթական հիշատակի օրն էր հայոց ցեղասպանության 111 տարին է արդեն լրացել, տարելիցն է, եւ այդ հիշատակի օրը հերթական անգամ մեզ մտորումների առիթ տվեց, արդյոք ճիշտ է մեր վերաբերմունքը
այս եղելության, այս փաստին, եւ արդյոք ճիշտ է, որ մենք շարունակում ենք ապրել այդ ցավով։ Դուք շատ հետաքրքիր հոդված եք գրել, ես ծանոթացա ձեր հոդվածի հետ, որտեղ հիմնական միտքը երևի թե կա արտացոլված է վերնագրում, որ մենք պետք է եւ պարտավոր ենք մեր ցավը դարձնենք, տրանսֆորմացնենք ուժ, որ մեր ցավը պետք է դառնա մեր ուժը, ինչը հետեւապես եւս ցեղասպանության ճանաչման եւս մեկ ձև է։ Խնդրեմ նաև այս տեսանկյունից մի փոքր խոսենք, ես խնդրեի այս ինչ որ դուք գրել եք այս հոդվածում շատ կարճ ներկայացնեք մեր հեռուստադիտողների դատին։ Այսինքն միտքը հետևյալն է, որ մենք պարզապես ամեն առավոտ լույսը երբ որ բացվում է, արևի շողերի հետ հասկանում ենք, մենք ինքներս ենք հասկանում, որ կյանքը շարունակվում է, որ ապրելը կյանքը ավելի ուժեղ են, քան մահը կամ ցավը։ Եվ եթե մարդը շարունակի ներփակված մնա իր հիշողության, իր ցավի, իր դառնության մեջ, ինքը չի կարող պարզապես ապրել։ Մենք պարզապես իրավունք չունենք այդ հոգեբանությամբ շարունակել։ Այդ հոգեբանությունը մեզ տանում է դեպի զոհի կարգավիճակին։ Ես կտրականապես անձամբ դեմ եմ, որ ինձ համարեն այստեղ իմ ֆրանսիացի գոլեգաները, իմ գործի տեղը, որ ինձ դիմեն որպես այսպես զոհ, որ ինձ վերաբերվեն որպես խղճահարության ինչ-որ մի օրինակի եւ այլն։ Ես անձնապես դրան դեմ եմ եւ փորձել եմ դա վերարտադրել, մի քիչ ավելի հանրայնացնել եւ դրա մասին խոսել, դա հոգեբանություն է։ Ոչ ոք չի ասում, որ մենք մոռացել ենք ինչ է կատարվել մեր հարազատների, մեր բարեկամների, վերջապես մեր հայրենակիցների, ովքեր ապրում են Արևմտյան Հայաստանում։ Ոչ ոք դա չի ասում։ Բայց ես կարծում եմ, որ լավագույն տարբերակը, լավագույն ձևը, որպեսզի այդ մարդկանց հիշատակը վառ մնա, որպեսզի այդ մարդկանց մասին խոսի ամբողջ աշխարհը, որպեսզի ամբողջ աշխարհում հասկանան, թե ինչ է կատարվել մեր հարևան երկրում, դա ոչ թե մեր փոքր Հայաստանի քաղաքական ամբագորգոր արտահայտություններն են, այլ մեր երկրի հզորանալն է, մեր երկրի կայանալն է, մեր երկրի բոլոր ասպարեզներում ներկայանալի դառնալն է։ Եթե մեզ հետ հաշվի նստեն, եթե մեր ճանապարհներից օգտվեն, եթե մեր գիտությունից օգտվեն, եթե կարողանան մեր մշակույթը ընդհանրացնել, լսեն, մենք լսելի դարձնենք մեր ձայնը, դա ամենալավ, ամենաճիշտ տարբերակն է, որպեսզի աշխարհը ճանաչի, թե ում հետ է կատարվել այդ հանցագործությունը։ Ում են փորձել ի վերջո բնաջնջել, տեղահան անել, այդ տարածքից ամբողջությամբ հեռացնել, մեր կյանքը, մեր ապրելը լավագույն միջոցն է, լավագույն տարբերակն է, որպեսզի նման բարբարոսությանը մենք փորձենք պատասխանենք։ Ես դա եմ փորձել անել եւ հասկանում եք ուժը կամ ճանաչողությունը դա ոչ թե մեր դեկլարատիվ ինչ որ կամ պահանջատիրությունն է, այլ նա է թե մենք ինքներս ինչ ենք մարմնավորում։ Եվ այդ մարմնավորումը ինչ ճառագայթներ է արձակում իրենից դուրս։ Այսինքն մենք պետք է կարողանանք փոխվենք, ներսից փոխվենք, ընդհանուր մեր տարածքը, այսօրվա մեր ձեռքի տակ եղած տարածքը դարձնենք մեր լավագույն հանգրվան ամբողջայության համար եւ Հայաստանը վերածենք մի հրաշալի մի երկրի։ Դա է իմ համար, դա է պատասխանը, դա է ապրեցնողը, դա է որ սերունդներին բերելու է դեպի Հայաստան, դա է որ երեխաներին թույլ է տալուս մնալ հայ։ Ես ես վերջերս խոսքի ընթացքում օրինակ ֆրանսիացիներից մեկը ինչ որ մի արտահայտության մեջ նույնիսկ մտերիմ այսպես մարդկանց մեջ Հայաստանը ասոցացրեց խեղճության հետ։ Ես չեմ ուզում որ մենք շարունակաբար այդպեսի մնանք։ Հասկանում եք, եւ դա ձևավորված տարիները շարունակ ձևավորված այսպեսի մի հոգեբանություն է ֆրանսիացիների կամ եվրոպացիների մոտ։ Դուրս գանք դրանից։ Այս մեր քաղաքական գործիչներից մեկը Սփյուռքահայ վերջերս իմ հոդվածին ի պատասխան գրել էր թե եթե մենք այսպես չանենք Հայաստանն այսօր ճանաչված չէր լինի։
Ես էլ հակառակն եմ ասում, եթե Հայաստանի Հանրապետությունը չանկախանար 90-ական թվականների սկզբին, մնացած երկրները ցեղասպանությունը չէին ճանաչելու։ Հայաստանի ինքնիշխան գոյությունն է, որ Սփյուռքին տվել է զորություն։ Սփյուռքին տվել է հնարավորություն դառնալ քաղաքական գործ, քաղաքական, այսպես գործոն ներողություն։ Առանց Հայաստանի անկախ գոյության Սփյուռքը նույն ուժը, նույն զորությունը չէր ունենալ։ Մի հատ որպես քրոնոլոգիայով հիմա վերադառնանք, տեսեք 91 թվականից առաջ որ երկիրն է ճանաչել Հայաստանի մեր ցեղասպանությունը։ Ուրուգվայը։ Մի երկիր Լատինական Ամերիկայում հեռավոր եւ ինչ ազդեցություն ունեցել դա ոչ մի։ Հա? Իսկ 91 թվականից հետո քանի երկիր են ճանաչել։ Հիմա որն է ճիշտը, նրանք են Հայաստանը դարձրել այնպեսին ինչպեսին Հայաստանն է այսօր ավելի հետաքրքիր մյուս երկրների համար, թե Հայաստանի գոյությունն է բերել նրան, որ սփյուռքահայությունը կարողացել իրեն ավելի զորավոր զգալ եւ կարողացել են ցեղասպանության ճանաչման հարցը այսպես ավելի տարբեր հարթակներում բարձրացնել եւ հասնել հաջողության։ Մեկը մյուսին իհարկե չի խանգարում, մեկը մյուսին նաև օգնում է, բայց ասելիքս նա է, որ երբ որ փոխվում են իրականությունները, երբ որ փոխվել է ամբողջ աշխարհը, մենք իրավունք չունենք պարզապես շարունակենք մնանք նույն մոտեցումը գրող, անընդհատ նույն դեկլարատիվ պահանջները մեր առջև դնել, չի կարելի նույնպես, եթե աշխարհը փոխվում է, Հայաստանը նույնպես պետք է կարողանա հարմարվել, եթե չհարմարվենք եւ չփոխվենք եւ մեր նպատակներն էլ լավ պահելով մեր այսպես նպատակներին հասնելու ճանապարհները չկարողանանք ավելի ադապտացնել ու հարմարվել, մեզ պարզապես կջնջեն ու կհեռացնեն այս ճանապարհից։ Պարոն Գրիգորյան, ցեղասպանությունից անցել է 111 տարի, բայց ցավոք եւ դուք էլ դա նշեցիք, հայերս եւ Հայաստանում եւ Սփյուռքի տարբեր օջախներում շատերը շարունակում են ապրել պատրանքներով։ Այս համատեքստում ձեր մեր այսօրվա զրույցը եւ ձեր կարծիքը, սթափ կարծիքը եւ կոչը արծթափություն, ես կարծում եմ շատ կարևոր է, ցանկացած այսպիսի զրույցը շատ կարևոր է, որովհետեւ սա գոնե մի փոքր երևի թե նպաստում է, որ մեր մեջ այդ ցավի զգացումը եւ այդ ցավով ղեկավարվելը մեր ապագայի մասով, այսինքն մենք կառուցում ենք մեր ապագան հիմնվելով ցավի վրա։ Ես դա համարում եմ իրոք անընդունելի եւ ես շատ շնորհակալ եմ ձեզ այս հնարավորության համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Շնորհակալ։ Մեր հյուրն էր, որը միացել է մեզ տեսակապով Ֆրանսիայից, Փարիզ մայրաքաղաքից, մերձավոր Արևելքում, Ուկրաինայում եւ Միջին Ասիայում ծրագրի զարգացման պատասխանատու Ալբերտ Գրիգորյանը, ձեզ հետ էր Դավիթ Ստեփանյանը, ձեզ հետ էին մանրամասները, կհանդիպենք։